Բարև փոքրիկ ընկերներ, այսօր մեր պատմությունը քնի մասին է։ Քունը շատ կարևոր է, այն մեզ ուժ է տալիս, որ առավոտյան արթնանանք ծիծաղով։ Երբ արևը հանգչում է ու լուսինը երկինք է բարձրանում, ժամանակն է, որ աչուկները փակել և գնալ երազների աշխարհ։ Բայց ափսոս չեմ կարող գտնել սրտիդ բանալին, քեզ սիրեմ, քեզ շուտ։ Փոքրիկներ, հիմա պատրաստ եք գնանք քնելու։ Այո, գնացինք։ Հələ մեկ վայրկյան, շեֆ։ Հա՞։ Մինչև քնելը մենք շատ կարևոր գործեր ունենք անելու։ Դու գիտես ինչ պետք է անենք քնելուց Այո, առաջ։ այո, գիտեմ, գիտեմ։ Ինչ։ Պետք է հաց կալբաս ուտենք մի հատ։ Հաց կալբաս։ Ոչ։ Բա, չայ խմենք մի հատ։ Չայ։ Ոչ։ Յա, բա, սեմիշկա չրտենք։ Ոչ։ Շեֆ։ Բադինով ձմերուկ ուտենք։ Շեֆ, մինչև քնելը մենք պետք է ատամները մաքրենք, հետո գնանք լողանանք, հետո գնանք գիրք կարդանք և վերջում մինչև քնելը պետք է աղոթենք։ Միսերեն։ Այո։ Ես ատամներս չգիտեմ մաքրելը ոնց ա։ Դե կսովորենք։ Գնացինք։ Դե գնացինք, շեֆ։ Հիմա ատամներն ենք մաքրում։ Դե հիմա լողանանք։ Հելեն ականջներիս հետևը լավ մաքրի։ Այ շեֆ։ Լավ, բաղնիքը տանուշ, շեֆ։ Այ, սապոնս լավ հոտով է։ Բաղնիքը տանուշ։ Ա, շնորհակալություն։ Փոքրիկներ, հիմա ժամանակն է եկել, որ գիրք կարդանք մինչև քնելը։ Այդ ինչ է գրած։ Փոքրիկներ, հիմա ժամանակն է եկել, որ մենք աղոթենք Հիսուս Քրիստոսին քնելուց առաջ։ Պատրաստ ես, շեֆ։ Այո։ Դե սկսենք։ Հիմա դու ինձ լսի, հետո դու կերգես, այո։ Այո։ Հիսուս իմ հայր, Հիսուս իմ հայր, շնորհակալ եմ, շնորհակալ եմ այսօրվա համար, այսօրվա համար, ամեն, ամեն։ Հիմա քո հերթն ա, շեֆ։ Սկսենք։ Մեկ, երկու, երեք։ Հիսուս իմ հայր, Հիսուս իմ հայր, շնորհակալ եմ, շնորհակալ եմ այսօրվա համար, այսօրվա համար, ամեն, ամեն։ Շատ լավ, փոքրիկներ։ Հիմա մենք խաչ ենք անում մինչև քնելը։ Անուն Հոր և Որդի և Հոգու Սրբու, ամեն։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Հիմա գնում ենք քնելու։ Ուժեղ առյուծը ոսկեգոյն եւ ուժեղ քնում է։ Փափուկ ոչխարը սպիտակ և փափուկ քնում է։ Երկար ընձուղտը դեղնական և պահան քնում է։ Դանդաղ կրիան կանաչ և շատ դանդաղ քնում է։ Մեծ փիղը մոխրագույն և փափուկ քնում է։ Պարպար թռչունը կարմիր ու պարպար քնում է։ Շքե ծածկով արջը քնում է։ Փոքրիկներ, դուք գիտե՞ք ինչ է պետք, որ ծառը աճի։ Here we go. Արի սովորենք։ Okay. Առաջինը՝ ջուր, երկրորդը՝ արևի լույս, երրորդը՝ հող և չորրորդը՝ օդ։ Oh, wow! Ջուր։ Ծառերը ջուր են խմում։ Արևի լույս։ Արևի լույսը օգնում է ծառերը պատրաստել սնունդ։ Հող։ Հողը պահում է ծառերի արմատները։ Եվ օդ։ Ծառերը օդ են շնչում, որ լինեն առողջ և ուժեղ։ Ես գնացի քնելու, հորանջել։ What are you doing? Այ, հորանջել։ Դուք գիտե՞ք, շաբաթը ունի 7 օր։ Երկուշաբթի, երեքշաբթի, չորեքշաբթի, հինգշաբթի, ուրբաթ, շաբաթ, կիրակի։ Ծաղիկներ։ Լուսին, արև։ Yes. Գիշեր, առավոտ, բարձ, ծածկոց։ Ծածկոցով փակվում ենք։ Okay. Որ քնում ենք, մեր գլուխը դնում ենք բարձի վրա։ Փոքրիկներ, եկեք մեր խաղալիքները իրար հետ հավաքենք։ Գնդակը սեղանի տակն է։ Կոշիկը սեղանի կողքն է։ Խաղալիքը տոպրակի մեջն է։ Ծաղիկը սեղանի վրա է։ Thank you. Գիտե՞ք քանի ամիս կա տարվա մեջ։ Yes. Այո, 12։ Հիմա սովորենք։ Հունվար, 2, փետրվար, 3, մարտ, 4, ապրիլ, 5, մայիս, 6, հունիս, 7, հուլիս, 8, օգոստոս, 9, սեպտեմբեր, 10, հոկտեմբեր, 11, նոյեմբեր և 12, դեկտեմբեր։ Բարև փոքրիկներ և ծնողներ, մենք ձեզ շատ ենք կարոտել։ Չմոռանաք Okay. subscribe and like, սիրեք և գրվեք։ Չմոռանաք։ Չմոռանաք։ Բարի գիշեր։ Good night.